Երկու հանգամանքի վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել։ Առաջինը, պարոն Խաչատրյանը նշեց, որ շահութահարկից ակնկալվող ըստեյության գումարները ավելին են, քան մենք ակնկալել ենք։ Ես ուզում եմ հետ վերադառնանք 2020 թվականին, որտեղ 2020 թվականին COVID-ի ժամանակաշրջանում մեր շատ մեծ խնդիր կար եւ բիզնեսները այդ խնդիրը բարձրացնում, որ 21 թվականի շահութահարկերի հետ կապված հարցեր մենք կարող ենք ունենալ, եւ այն ժամանակ մենք այսպես ասած կարգավորումներ արեցինք բիզնեսին օգնող, եւ ըստ էության ես ենթադրում եմ, որ նաեւ մեր այդ որոշումները օգնել են, որպեսզի մենք 22 թվականին շահութահարկի ավելի մեծ հավաքագրումներ ունենանք, քան ի սկզբանե կանխատեսվում էր, որովհետեւ կանխավճարների հետաձգում իրականացրինք, մենք թույլ տվինք, որպեսզի 2020 թվականի շահութահարկերը չվճարվեն, ավելի կոնկրետ կհիշեցնեք մենք մեր որոշումը։ Պարոն վարչապետ, երկու բան էինք որոշել այն ժամանակ։ Առաջին, 1-րդ ամսյակի շահութահարկի կանխավճարը թողեցինք իրենց, երկրորդ հայեցողական որոշում սահմանեցինք, կամ իրենց 1-րդ ամսյակային շահութահարկի գումարները վճարում էին նախորդ տարվա փաստացի շահութահարկի նկատմամբ տոկոսով, կամ եթե կարծում էին, որ դա ավելի մեծ գումար է, քան իրենց վաճառքների, այսինքն ամբողջ իրացման շրջանառության 2%-ը, ապա իրենց հայեցողությամբ իրենք կարող էին ընտրել այդ 2%-ը, որը կարող էր լինել ավելի փոքր գումար, քան իրենց նախորդ տարվա շահութահարկի փաստացի մեծության վրա որոշված կանխավճարի գումարը։ Այսինքն նվազագույնը ընտրելու հնարավորություն ենք տվել, ընդ որում ես երկրորդը տվել ենք մշտապես։ Այս տարվա ընթացքում իրենք շարունակում են այդ նույն կարգով վճարել շահութահարկը։ Եվ չնայած նրան, որ երկու թիվ ասեմ, պարոն վարչապետ, մենք 2020 թվականի արդյունքում բոլոր շահութահարկ վճարողներից հայտարարելով 800 միլիարդ դրամ հարկող շահույթ ենք ունեցել տնտեսությունում, 2021 թվականի արդյունքներով 1 տրիլիոն 50 միլիարդ դրամ, այսինքն 250 միլիարդ դրամով կամ ավելի քան 30%-ով գերազանցել է ցուցանիշը նախորդ տարվա ընթացքում։ Հիմա իրենք էլի կարող են այս իրենց 1 տրիլիոն 50 միլիարդին համապատասխան շահութահարկի գումարը, որ վճարել են 2022-ի ապրիլին, դրա հիման վրա ոչ թե այդ մեծությունից կանխավճարներ անել, այլ իշնել նույնց են նվազագույն իրենց իրացման շրջանառությունների 2%-ներին, հետո մենք 2023-ի ապրիլին մի հատ էլ տարբերությունը մեծ կտեսնենք։ Այսինքն բացի նա, որ հիմա շահութահարկից մեծ գումարներ ենք ստանում, ամենայն հավանականությամբ 2023 թվականի ապրիլին նույնպես տենց մեկ անգամյա մեծ վճարում կունենանք կամ կստանանք, բայց դա իօքուտ բիզնեսի հետ մեր կայացրած որոշման հետևանքն է։ Ես հենց դա եմ ասում, սա ըստ էության սա մենք այսօր հնձում ենք այն, ինչ որ 2020 թվականին ցանել ենք, եւ սա այն դեպքերից է, երբ որ մենք հարկային համակարգը ավելի բարենպաստ ենք դարձնում բիզնեսի համար եւ արդյունքում ավելի շատ պետական եկամուտներ ենք հավաքագրում, եւ սա շատ կարեւոր է, ընդ որում